Շատ բառեր կա, որ մենք ասում ենք, որովհետև ասում են։ Իմաստը չենք հասկանում։ Հա, ամենահասարակ, ամենատարրական կենաց խմելուց նույնիսկ ասում ենք այն, ինչը ասել են երեկ ինչ որ մեկը։ Մարդը ուզում է կենաց խմի, ենթադրենք, հələ չհասնենք այդ կարևորագույն խոսքերին, կենաց է խմում, ինչ որ ցանկություն պիտի ասի, մաղթանք, չէ, ենթադրենք խնջույքի ժամանակ։ Ասում է, ոտքի է կանգնել, ասում է, ես այս բաժակով ուզում եմ խմեմ այսինչ մարդու կենացը եւ խոսեմ նրա, հələ չի սկսել կենացը, բայց ուզում եմ խոսել նրա ընկերացու, հա, նախաբանը մի կես ժամ։ Երբ որ ինքը սկսում է կենացը, կամ երևի չկա էլ կենաց, ու դրանից ոչ տափակ պատասխան լսում ես այն մարդուց, ում կենացը խմում է։ Ոնց ասես։ Ինչպես դու խմեցիր իմ կենացը, այնպես ես կխմեմ։ Ինչի ենք ասում այս արտահայտություն։ Ոնց դե տենց չէ ասում, ասում է։ Ինչի տենց չեն ասում, մեր պապերը տենց են կենաց խմել։ Ու այս նույն տգիտությունից, երբ մարդը իր ուղեղը չի կարողանում աշխատացնել, ասի ես այս բառը, այս նախադասությունը, որ ասում եմ, ինչի եմ ասում, որովհետև բոլորն են ասում։ Ես վստահ եմ այդ ամենները առաջացել են, ու երիտասարդ ավելի ամեն գրողներ առաջացել են այդ հոսքից։ Երբ որ տեսնում են դե երևի մատուռի նկարա, պիտի գրենք ամեն, ինչ ուրիշ ինչ պիտի գրենք, որ մեծ մասը գրում են ամեն, որովհետև չեն կարդում, մնացածը գրում են ամեն, որովհետև բոլորն են գրում։